Ամեր սապտեմբեր իրանք գնում են ժամանակակից փոփոխությունները, ուղղակի երիտասարդներից շատերը այս պարագոնում նվագել են տան բացօթյա կամ արդյունքներում, այստեղ են իրավացան մի քիչ ավելի ժամանակ անցած խմբերը, բայց չգիտեմ, ինչ Ռուստամ Հայոցի իր այն ժամանակվանն են նվագում, այսօրվա ամեն ինչն է, կարելի է դրել է հիմա այն նվագելությունը, դեռ չենք մնացել այն ժամանակից. Լայն ասպետ, այն միջայլությունս փառատոնի, որտեղ ներգրավված են համայնքից դասական նախագահներ, համեր բավականին ավանգարդ հետի միջով, նույնիսկ ինչ-որ չափով էստրան ավանգարդից հետո խմբերը, ամուսի պրակտայինս է ծածկված. Ստեղ հետո մի բան եմ ավելացնել, սա ռոք փառատոն չի, երաժշտական փառատոն է. Ռոքը իր գլխավոր կողմն է, բայց ստեղ նրան խմբեր, որ օրինակ մի ներկայացուցիչ կա, Բանոյի Տաստովը, օրկեստրայից, շվեյցարիայից խմբը, որը ժանը, բաժանը այլոց է սնա ասա։ Ժանը էթնոջազ։ Էթնոջազ, կա, կա հյումն էլեմենտ խումբը միացած նահանգներից, որ սուկա վերայիշներ են բարձր կարգի պրոֆեսիոնալներ, որը նվագում են էլի էթնո ավանգարդ։